Հարկային պարտավորությունները վճարվել է քրեական գործով մեղադրյալ ընկերության նախկին գործադիր մարմնի ղեկավարի անձնական միջոցներից։ Հայաստանի հանրապետության պետական եկամուտների կոմիտեի քննչական վարչության վարույթում Հայաստանի հանրապետության քրեական օրենսգրքի մի շարք հոդվածների հականիշերով քննվող բազմադրվակ քրեական գործի նախաքննության ընթացքում Առանձնապես խոշոր çapերով հարqués չվճարելու առរերևույթ հանցագործության դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության Քրեական օրենսգրքի 205-րդ հոդվի 2-րդ մասով հարուցված եւ տվյալ քրեական գործին միացված քրեական գործի քննության ողրձվել է որ Զանգեզուրի Պղնձամոլիբդենային կոմբինատ ՓԲ ընկերության նախկին գործադիր մարմնի ղեկավար Գլխավոր տնօրեն Հանդիսացող Անձը ղեկավարելով ընկերության կազմակերպված եւ իրականացված շահույթ հետապնդող ձեռնարկատիրական գործունեությունը առանձնապես խոշոր չափերով հարկեր չվճարելու նպատակով օտար երկրի պետություներում գրանցված եւ իր հետ փոխկապակցված ոչ ռեզիդենտ համարվող կազմակերպությունների միջոցով եւ վերջիններից անոնից հատուկ աշակված եւ գիրարված սխեմայով կատարել է Զանգեզուրի Պղնձամոլիբդենային կոմբինատ ՓԲ արտադ նյութ շուկայականից եկանորեն ծածր արժեքով մատակարարման գործաշխքներ, որի հետևանքով ընկերության հարկվող շահույթը պակաս է ցույց տվել եւ արդյունքում պետական բյուջե չի վճարվել ավելի քան 15 միլիարդ ՀՀ դրամ հարկեր եւ վճարներ։ Այսպես քրյական գործի նախաքննության ընթացքում իրականացված բազմաթավալ քննական եւ դատավարական գործողությունների այդ թվում հարցահանությունների խوزարկությունների, արգրավումների զննումների եւ այլ գործողությունների արդյունքում ամբողջությամբ ծայցվել եւ հիմնավորվել է վերա ներգրաված հանցavor սխեմայի իրական բովանդակությունն ու նպատակը։ Մասնավորապես քննությամբ հիմնավորվել է որ Զանգեզուրի Փղնձամոլիբդենային կոմբինատ ՓԲ նախկին գործադիր մարմնի ղեկավար հանդիսացող անձը Զանգեզուրի Փղնձամոլիբդենային կոմբինատ ՓԲ ընկերության որպես Փղնձի խտանյութի մատակարար եւ արաբական միացյալ emirություններում հաշվառված փաստացի որևէ տնտեսական գործունեություն չիրականացնող ոչ ռեզիդենտ կազմակերպությունների հետ ձևականորեն կնքված մատակարարման պայմանագրերի հիմքառու հաշվապահորեն ձևակերպել է թե իբր փղնձի խտանյութը դրաշուկայական գնից ակնհայտ Այնինչ փաստացի ողընձի խտանյութը միջազգային շուկայական արժեքներով անմիջապես մատակարարվել է Իրանական գնորդ հանդիսացող ԵՊընձի խտանյութի վերամշակման բզբաղվող օտարերկրյա գազագերպություներին։ Այնուհետև արաբական միացյալ emirություներում հաշվառված գազագերպությունների բանկային հաշիվներին Իրանական գնորդ հանդիսացող գազագերպություններից ստանալով ձերբերված ողընձի խտանյութի Իրանական արժեքի վճարումները այդ գումարների մի մասը փոխանցել է Զանգեզուրի ողընձամոլիբդենային կոմբինատ ՓԲՀ հաշիվներին։ Իսկ իրարված լինել եւ ծաղցել է այլ ուղություններով նման եղանակով ընկերության ղեկավար անձի կողմից Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ ՓԲԸ ընկերության իրական շահույթը տեղափոխվել է օտար երկրյա գազամեքենությունների ռեզիդենտության երկրներ այդ կերպ զրկելով Հայաստանի հանրապետությանն իրական արժեքներով մատակարարումներից գոյացած հարկվող շահույթը հարկելու հնարավորությունից քրյական գործով ձերբերված բավարարապատուիցների համակցության հիման վրա Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ ՓԲԸ ընկերության նախկին գործադիր մարմնի ղեկավար գլխավոր Քրյական օրեսգրքի 205-րդ հոդվաទី 2-րդ մասով նախատեսված հանցավոր արարք կատարելու առանձնապես խոշոր չափերով հարկեր չվճարելու համար Քրյական գործի նախաքանչության ընդհանձում ձերբերված համապատասխան ելակետային տվյալների հիման վրա 2022 թվականի դեկտեմբերի 29-ին կազմվել է ծուգման ակտ և առաջադրվել լրացուցիչ գանձման եթերական ཐանուր 15 միլիարդ ՀՀ դրամ ապարտավորություններ, որոնք 2022 թվականին ամբողջությամ վճարվել են պետական բյուջե։ Հատկանշական է, որ 2017-ից 19 թվականներին ընկերության իրական հարկվող շահույթը պակասցույց տալու հետևանքով հարկերը եւ վճարների տեսքով պետությանը պատճառված 5 միլիարդ դրամ գումարը դույժերով եւ քրյական գործով հանձերձ վերականգնվել է ոչ թե Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ ֆաբա գործող ակտիվների հաշվին, այլ ցույն քրյական գործով մեծադրյալ ընկերության նախկին գործադիր մարմնի ղեկավարի կողմից վերջինիս անձնական միջոցներից։ Այս մասին հայտնում է պեկ թղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժինը։